Եթե դու հագուստի ոլորտում բրենդ եք ուզում ստեղծել, ներդրման 80-90%-ը պետք է ծախսվի մարքեթինգի վրա։ Առանց այդ ծախսի դու չես կարող բրենդ ստեղծել։ Հիմնական արժեքը տալիս է մարքեթինգը, որ այդ բրենդի արժեքը վարձացնում է։ Բարև ձեզ, ընկերներ։ Այսօր ուզում եմ խոսել բրենդի ստեղծման մասին, կամ ավելի ճիշտ հագուստի ոլորտում բրենդի ձևավորման եւ ստեղծման թեմայով։ Ինչու՞, որովհետեւ ես անձամբ իմ շրջապատում գիտեմ արդեն մի քանի հոգու, ովքեր որ փորձել են հագուստի ոլորտում բրենդ ստեղծել, բայց չի ստացվել, սննկացել են կամ չգիտեմ նման տիպ այլ դժվար իրավիճակներում են հասել։ Ինչն է խնդիրը։ Հիմնական խնդիրն այն է, որ հագուստի բրենդի ոլորտում գումարի 90%-ը, ներդրման 80-90%-ը պետք է ծախսվի մարքեթինգի վրա, համանային դեպս սկզբնական շրջանում, որովհետև ըստ էության հագուստը բոլոր հագուստների տեսականին տարբերությունը որակի շատ քիչ է, ու հատկապես ինքնաժիշտ տեսանկյունից է քիչ որակների տարբերությունը։ Եթե խոսքը գնա մեծածախի մասին, այնտեղ կարող է այնպես մի քանի դոլարի տարբերություն լինի, կամ չգիտեմ, մի քանի տասնյակ դոլարի տարբերություն լինի մաքսիմում նույն կատեգորիայի հագուստի տարբեր որակների միջև, բայց հիմնական արժեքը տալիս է մարքեթինգը, որ այդ բրենդի արժեքը վարձացնում է։ Հիմա ես օրինակներ եմ տեսել իմ շրջապատում, ինչպես են ընկերությունները կամ մարտի 20-ն կանում, երբ որ փորձում են իրենց բրենդը հիմնել։ Կենտրոնանում են սկզբնական շրջանում, մենակ արտադրության վրա։ Եթե արտադրում են, կարողանում են իմ լոգոյով ունենալ, ուրեմն շարունակեմ այդ ուղությամբ աշխատել։ Օրինակ լավ օրինակը, որ մեր աչքի առջև բրենդ դարձավ հայկական հագուստի, այդ Ազատ մարտ բրենդն է, որը որ վերջի 1-2 տարվա մեջ մեր աշխի արծով դարձավ ամենահեղինակավոր հայկական բրենդերից մեկը, բայց ինչից է ամեն ինչը սկսվեց։ Այդ ամեն ինչը սկսվեց հիմնականում նրանից, որ Մեսին մի օր հակավ Ազատ մարտի նշանով, տարբեր նշանով հագուստ եւ երևաց մեդիայում այդ հագուստով։ Հիմա դուք կարող եք, եթե բրենդ եք ստեղծում, կարող եք նրանց անել, որ Մեսին հակած դուրս գա ձեր հագուստը, կամ չգիտեմ նման տիպ այլ այլ մարտիկ, կամ չգիտեմ Հայաստանի թեկուս հեղինակությունները։ Այդ շատ կարևոր, շատ կարևոր է, որ դա շարունակական լինի։ Այսինքն, եթե մենակ Մեսին հակներ ու դրանից հետո այլ հայտի մարտիկ երբեք չակնեին, Ազատ մարտը նորից չէր դառնա բրենդ, բայց ինքը դարձավ նման տիպ ներդրումների, նման տիպ մարքեթինգային քալերի արդյունքում։ Հետևաբար, ընկերներ, եթե դուք հագուստի ոլորտում բրենդ եք ուզում ստեղծել ապագայում, ապա հաշվի առնեք առանց ներդրումի մարքեթինգի վրա, ու այդ ներդրումը պետք է լինի ձեր ծախսի 90%-ը, ինքնարժեքի 80-90%-ը։ Առանց այդ ծախսի դուք չեք կարող բրենդ ստեղծել, առանց մեծ մարքեթինգային ռազմավարության, առանց մեծ մարքեթինգային պլանավորման, առանց մեծ մարքեթինգային բյուջեների չեք կարող հագուստի բրենդ ունենալ։ Հետևաբար մի կենտրոնացեք հագուստի բրենդի վրա սկզբնական շրջանում, սկսեք առանց բրենդ, արտադրեք այն, ինչ որ շատ ավաճառում, կարող կրկնօրինակեք միջազգային բրենդերին, եթե այդ օրենքի սահմաններում թույլատրվում է, եւ այլ նման տիպ բաներ, բայց կարևորը սկզբնական շրջանում ապահովեք ձեր համար, ձեր բիզնեսի համար շրջանառություն, ոնց որ թուրքական կամ չինական կամ այլ երկրների, ցանկացած երկրների տնտեսություններն են, որոնք որ հագուստի ոլորտում նորից որոնք որ սկսում են համաշխարհային բրենդերի կրկնօրինակումը, հետո ժամանակի ընթացքում իրենց սեփական բրենդերն են սկսում, այդ նույն ճանապարհով պետք է գնալ, եթե ի սկզբանե մեծ գումարներ չունեք կուտակած, որը կարող է ներդրման մարքեթինգի վրա։ Այսօրվա համար այսքանը, հաջողություն։